Այդ թուրքական հարաբերությունների մասին խոսում են ոչ միայն քաղաքական գործիչները եւ մամուլի ակումբների հյուրերը, այլ նաեւ կրթական կենտրոնների մասնակիցները։ Դասընթացի սկզբում Ամերիկայից հրավիրված Բրենդեն Նորսեսյանը նախ ծանոթանում է իր ուսանողների հետ, ապա անցնում հիմնական թեմային՝ հայ թուրքականին։ Դասընթացի մասնակից Մովսիսյան Լիլիթը սահմանի բացումը համարում է անժամկետ, իսկ արձանագրությունների վերաբերյալ իր կարծիքը հայտնում է անգլերեն՝ no comment։ Մինչդեռ լեզուն իմանալու համար Լիլիթն առաջնային համարում է պրակտիկ հմտությունները։ Այստեղ խոսում են, եթե պրակտիկա չկա, անմիտա գնալ սովորել լիքը գրամատիկա սովոր, եթե պրակտիկա չկա, այստեղ պրակտիկա կա, դա միանգամից զգացում, բոլորը խոսում են եւ անդադ են խոսում։ Առաջինը ինձ թվում է դա կարևոր լեզու իմանալու համար։ ESL, այսպես է կոչվում դասախոսությունը, այն նպատակ ունի բացելու խոսակցական լեզուն։ Շատ հետաքրքիր ծրագիր է, դա խոսակցական լեզուն բացելու համար։ ESL ծրագրով, հա, որը որ նախատեսված է միջին մակարդակի ուսանողների համար, որը ավարտելուց հետո կկարողանան բավականին կբարձրացնել մակարդակը իրացուցակական։ Նորաստեղծ ուսումնական ստուդիայի ուսանող Արևի կարծիքով դարը թելադրում է մարդուն գերազանց տիրապետել անգլերեն, այդ իսկ պատճառով նման սեմինարները չափազանց կարևոր են։ Դասընթացում ես տվեց, որ մենք կարողանում ենք արդեն շատ լավ անգլերենով խոսել մարդկանց հետ, ասենք ինչպես ամերիկացիները, շատ ունենք մեր հետ շատ երեխեք, որ համարյա ամերիկացիների պես չես կարա տարբերես, այսինքն հիմա դուք մենք եւ մեր մյուս ուսանողներս ցանկացած կարելի ասել հաստատությունում մեր տեղը ունենք։ Դասընթացներից մեկին մասնակցեցինք նաեւ մենք, թեման նորից հայ թուրքականներ, խոցելի ոչ միայն քաղաքականության մեջ, այլ նաեւ ուսանողների համար, քանի որ մտքերը շատ են, դրանք անգլերենով արտահայտելու բարերը քիչ։ Գևորգ Թոսնյան, Աշոտ Մնոյան, Սլակեմ։